Հիմա որ Էջմիածինի Վաղարշապատի ընտրություններից առաջ Խոյ խոշորացված համայնքում մեծ բարեգործական միջոցառում է իրականացվում։ Ո՞վ է իրականացնում։ Խոյ համայնքի Տեղյակ չեմ, տեղյակ չեմ, անկեղծ տեղյակ չեմ։ Տեղյակ չեմ, տեղյակ չեմ։ Թող իրավապահ մարմինները, թող ԿՀ-ն արձագանքի։ Ես գնահատական չունեմ, ես պետք է իմանամ քարոզարշավը սկսել է, թե չի սկսել։ Ինքը դա ներկայացրել է, թե չի ներկայացրել։ Օրենքը պետք է բացեմ, նայեմ։ Ես ձեզ, դուք ազատ եք, ձեզ ինչ կա, դուք գալիս ասում եք, այ ասեք, խնդրում եմ, սա սենց է, ու դե գնա դու ապացուցի, որ դա տենց չի։ Քաղաքական գնահատական ասում եմ, Հայաստանի Հանրապետության գործող իշխանության մեջ բացառվում է, որ որևիցե հրահանգ լինի, ինչ որ ձևով ընտրակաշառք բաժանելու։ Մենք նախ փող չունենք ընտրակաշառք բաժանելու համար, դա մեկ, սխալ տեղ եք եկել։ Երկրորդը, ասում եմ, մենք մեր մեջ շատ սխալներ են եղում, լինում շատ ընտրությունների ժամանակ եղել են ինչ որ բաներ, որ մենք սխալ ենք արել։